Ինչ իսկ վերադասի հետ կապված Արցախի մերժել, մերժել, Նիկոլ Փաշինյան մերժել։ Ինչ հիմնավորում։ Չգիտեմ։ Ձեր չի հիմնավորել, ձեր առաջարկը։ Չի ասել, ինչի՞ չի։ Ձեր չի հետաքրքրում, ինչու են մերժում Պարոն Բատայան։ Ասում են, օրինակ, սպառնալիք է դա Հայաստանը։ Դու կարող ես, ես չգիտեմ ինչի են մերժել, երևի կհանդիպեմ մի օր, եթե կհանդիպեմ։ Գտեսնեմ, կխոսեմ։ Արցախի հացը ոնց է հորդորել է Նիկոլ Փաշինյանը այդ մասին քննարկումներ եւ հարցեր չբարձրաձայնել, չփոթել այդ մասին։ Նույնը ասում, եթե ես Նիկոլ Փաշինյանին չեմ հանդիպել, չգիտեմ ինչի համար է մերժվել կամ մերժվելա թե չի մերժվել, թե ես գրավոր եմ ուղարկել, ես Նիկոլ Փաշինյանի հետ երկու տարուց ավել ես ոչ տեսել եմ, ոչ խաբար եմ, ոչ գիտեմ։ Ես ոչ մի ժամանակ Արցախի էջը փակված չեմ։ Ինչպես պետք է պայմանի վերադարձը, Արցախի վերադարձը, ինչպես պետք է լինի։ Իշխանությունները ասում են, մենք ապահովելու ենք, մենք փորձում ենք ապահովել արցախցիների ավտանգ վերադարձը Արցախ։ Սա Սիմոնյանը լրիվ ուրիշ բան ասաց, մենք կապ չունենք Արցախի հետ, կապ չունենք Արցախի հետ։ Հիմա ինչ պետք է արվի Արցախության վերջը, ինչ որ մոտեցումներ պետք է ձևավորվեն։ Ինձ խեք այդ հարցերը։ Որովհետև ես ոչ իշխան, ես ժամանակին ազատագրել եմ, հետո ասել եք դուք ես դեսպոտ եմ, պետ չեմ, բերել եք խելոք գրագետ մարդիկ, որ շարունակեն ազատագրվածը։ Չէ, ոչ մեկի չեմ նեղանում, թափես։ Դե ասում ես, խնդրի ես դնում, ես խնդրիդ պատասխանեմ։ Ես գնահատում եմ փաստը, որ իշխանությունը հայտարում է, որ առաջիկայում արցախցիների իրավունքների եւ անվտանգության հարցի հետ կապված որևէ քննարկում են ծավալելու այդ մասին խաղաղության բանակցություններում, չի ներառվելու։ Ինչպես է կես փաստի մասին։ Նույն չեմ ասում, խնդիրը հետեւյալն է, մի րոպե թողեք, Կասեք, չէ, որտեղ դու հարց ես տալիս, հետ խոսում ինձ հետ միացին։ Պարոն Բաբայան, ով հանձնեց Արցախը, ով հանձնեց Արցախը։ Ես։ Պարոն Բաբայան, քնի օյլովը առաջ խոստովանական ծառայություն տվել է։ Ես հարցնում եմ, օրինակ Նիկոլ Փաշինյանը հանձնեց կամ Արցախի իշխանությունները, Արցախը։ Արցախի իշխանությունները ես բազմից սիմելուտներում ասել եմ, Արցախը այս վերջի ամսի 19-ի դեպքերով հանձնելա Արցախի իշխանությունները իր քաղաքական ամբողջ նպաստեց, որովհետև ես իմ ելույթներում ասել եմ, որ ֆինանսավորել, այն ձև անել, ինչ որ անում է Նիկոլ Փաշինյանը Արցախում, ճիշտ չեմ ասում։ Բացատրել եմ։ Արդյոք չի նշանակում, որ միայն ասել, որ Արցախի իշխանությունները հանձնեցին, տվեցին, հա, Արցախը ճիշտ է դա։ Որ խնդիրը հետևյալն է, որ Հայաստանի իշխանությունը չէր կարող ոչ մի բան անել, որը չունի բանակ, չունի իր պաշտպանությունը, և Ադրբեջանը գոշտ հարցնում է, որ չես կարող դու իմ ներքին հարցերին խառնես։ Պետք է Հայաստանի իշխանությունը խնդրում էր Արցախի իշխանություններին, որ նստեն ուղիղ բանակցությունների, նրանք էլ դա բայկոտում էին, որտեղ Մոսկվայից ստացել էին կարգադրություն, որ պիտի բայկոտեն։ Բայց Հայաստանի հարցը երբ լուծվեց Արցախն Ադրբեջանի մաս, չէ՞։ Հայաստանի իշխանությունն է ճանաչել Արցախն Ադրբեջանի մաս։ Այդ դեպքում էլ ինչի մասին է խոսքը։ Բայց ինչի է ձեզ թվում, որ Հայաստանի իշխանությունն է ճանաչել Ղարաբաղը։ Մի րոպե, մի րոպե, արդյոք մեկ-մեկ խոսեցեք, կրվեք հանում, ոնց որ կրվեք հանում։ Բացատրում, Նիկոլ Փաշինյան, Արայք Հարությունյան բանակցություններում, որ համաձայնվել են փաստաթուղթ ստորագրել, այդ րոպեին էլ ճանաչել են Ղարաբաղը Ադրբեջանի մաս։ Այսինքն Ղարաբաղի ղեկավարությունը, Հայաստանի ղեկավարության հետ նոյեմբերի 9-ին բանակցել են համաձայնվել փաստաթղթի, որտեղ Ղարաբաղը Ադրբեջանի մաս է, վերջ։